չի լինում, ահա այսպես է կոչվում դերասանուհի Անի Երանյանի հեղինակային արկածային ռեալիթի շոուն. Մեկ անհայտ ուղղություն, 10 հայտնի մասնակից և 10 անհայտ փորձություն։ Ռեալիթի շոուի նկարահանման մեկնարդն արդեն տրված է. Գոր Հակոբյանը, Լիա Զախարյանը, Բոնին, Յանա Դանելյանը, Անատի Սականյանը և շատ այլ հայտնի մարդիկ կանցնեն մի շարք փորձություններով։ Սիրելի հետևորդներ, լինում է չի լինում հաղորդման շրջանակներում, ես ունեցա փորձություն, փորձությունը հաղթեցի և իմ թիվն է համար 5-ը, չգիտեմ 5 համարի տակ ինչ չելենջ էին սպասվում։